Այժմ խոսքը կփոխանցենք ազգային ժողովի նախագահ Տիկինների Հարությունյան։ Մեծարգո պարոն Աբրահամյան, Տիկին Մարկոսյան, հարգելի կառավարության անդամներ, ազգային ժողովի պատգամավորներ և գիտաժողովի մասնակիցներ, շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ այս կարևոր միջոցառմանը մասնակցելու համար, որտեղ մենք միասին հավաքվել ենք քննարկելու և ուսումնասիրելու մեր պատմության ու մշակութային ժառանգության անփոխարինելի մասը՝ Անահիտ Դիցուհու իմաստասիրությունը։ Այս գիտաժողովը յուրահատուկ առիթ է արտահայտվելու մեր խորը երախտագիտությունը բոլոր նրանց, ովքեր իրենց ժամանակն ու ջանքերը ներդրում են ուսումնասիրելու և ներկայացնելու մեր նախնիների արժևոր ավանդույթները։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել Արևմտյան Հայաստանից ժամանած մեր հայրենակիցներին։ Դուք երջանիկ եք, ապրում եք մեր պատմական հայրենիքի այն տարածքներում, որտեղ պահպանվել են բազմաթիվ Անահիտի Մեհյաններ և դուք կարող եք շփվել, զգալ, շոշափել Անահիտի ներկայությունը, ինչպես նաև խմել Անահիտ Դիցուհու սրբազան աղբյուրի ջուրը։ Ձեր ներկայությունն այստեղ վկայում է մեր ազգի կապի և միասնության մասին, որը խոչընդոտ չի կարող հանդիսանալ։ Այսօրվա գիտաժողովի առանցքային թեման է Անահիտ Դիցուհու պաշտանմունքը, որը մեր ժողովրդի հոգևոր մշակութային և կրոնական կյանքի հիմնասյուներից մեկն է։ Անահիտ Դիցուհին հայերի մոտ եղել է պտղաբերության, մայրության, սիրո, առատության և բարորության խորհրդանիշը։ Նրա կերպարը համարվել է ոչ միայն կրոնական պաշտանմունքի առարկա, այլև հայոց ինքնության խորհրդանիշ, որի շուրջը ձևավորվել է մեր ժողովրդի հոգևոր ու հասարակական կյանքը։ Արևմտյան Հայաստանի տարբեր շրջաններում, Երզնկայում, Արտաշատում, Տիգրանակերտում Անահիտի պաշտանմունքն ու նրա տաճարները դարձան հայկական կրոնական կենտրոններ, որտեղ հայերը հավաքվում էին հարգելու իրենց Դիցուհուն։ Տաճարները ոչ միայն հոգևոր կյանքում մեծ նշանակություն ունեն, այլև ծառայել են որպես հայոց պետականության և ինքնության խորհրդանիշեր։ Արտաշատի տաճարը, որտեղ գտնվում է Անահիտի գլխավոր արձանը, հանդիսանում է հայոց ամենաառաջակավոր տաճարներից մեկը։ Այս տաճարում ամեն տարի մեծ հանդիսությամբ նշվում էր Անահիտի պաշտանմունքը, վկայելով Դիցուհու բացառիկ դերը հայկական, հոգևոր և հասարակական կյանքում։ Այսօր այստեղ հավաքվել ենք ոչ միայն մեր պատմության հանդեպ հարգանքի տուրք մատուցելու, այլև նորովի արժևորելու այն ջանքերը, որոնք մեր կառավարությունը և բազմաթիվ անհատներ գործադրել են հայոց պատմությունն ու ժառանգությունը պահպանելու և սերունդներին փոխանցելու նպատակով։ Այս գիտաժողովը կարևոր քայլ է այդ ճանապարհին։ Մենք պետք է գիտակցենք, որ մեր ժառանգությունը ոչ միայն մեր պատմությունն է, այլև մեր ապագան։ Մեր պարտքն է այն պաշտպանել և փոխանցել գալիք սերունդներին, որպես ազգային հարստություն և ինքնության ամուր հիմք։ Կարևոր է միշտ հիշել մեր պատմությունը, հատկապես Արևմտյան Հայաստանի հետ կապված էջերը, որտեղ մեր նախնիները ստեղծել և պահպանել այդ հարուստ ժառանգությունները։ Մենք պարտավոր ենք պահպանել մեր ժառանգությունը, շարունակել փոխանցել այն գալիք սերունդներին և պահպանել այն վտանգներից ու առհավիրքներից, որոնք դեռ կանգնած են մեր ճանապարհին։ Այս գիտաժողովը ես համոզված եմ մեծ ներդրում կունենա այդ գործի մեջ և բոլորիս համատեղ աշխատանքը կկայանա որպես ամուր հիմք մեր ազգային մշակույթի շարունակության համար։ Ամփոփելով ցանկանում եմ նորից շնորհակալություն հայտնել բոլոր ներկաներին ձեր մասնակցության և նվիրատության համար։ Մենք պետք է շարունակենք միասնաբար աշխատել պահպանելու և սերունդներին փոխանցելու մեր ժառանգությունը հարստության համար։ Շնորհակալություն և հարատևություն եմ մաղթում բոլորիս հետագա աշխատանքներին մեր հեռահար նպատակների համար։ Հպարտորեն եմ կրում ձեր կողմից տված հնարավորությունը լինել Արևմտյան Հայաստանի ժողովրդի բնիկ ազգային ժողովի նախագահ և մարդու, որը ուժ է ստանում Արևմտյան Հայաստան մեկնելուց և բնիկ տերը զգալուց։ Շնորհակալություն։